Սիրելին էր ավետարանիչները մեզի գպատմեն այն թեպ նութրվակը, թե ինչպես արյութոմը Քրիստոս հարսանիքի էր հրավիրված։ Եվ ի հարսանիքի ընթացքին հարսնևորներու համար քինին գպակսի և գուզեն քինի ունենալ։ Եվ ինչ կնեն Մարիամի գերթան, իսկ Մարիամ ձարաներուն գսե, ինչ որ ասեք, այդ կատարեցեք։ Եվ եզրակացնելու համար պատմությունը Քրիստոս այդ արիթով, Կանայի հարսանիքի արիթով, չուրը քինի գպոխե, և երբ կհրամցվի այդ քինին, սեղանավե դգսե փեսային, ուր է իր մինչև հիմա, ինչու այս լավակույն քինին ավարդին է սպահած վերջավորության։ Սիրելիներ, այսօր ալ մենք հարսանիքի կհրավիրվինք, կամ հարսանիք կուզենք պատրաստել և հրավիրյալներ ունենալ, և կսկսենք մտածել, ինչ քինի արդյոք օգտագործենք, որպեսի լավակույնը լա, ինչպիսի քինիներ հրամցնենք, որպեսի հրավիրյալները զգանչանան այդ քինիով, զվարճանան այդ քինիով, ինչպես կսե արածը, քինին սիրտը կուրախացնե։ Բայց սիրելիներ, իրողությունն ու ճշմարտությունը այն է, թե ինչպիսի քինիալ օգտագործենք, ինչպիսի քինիալ հրամցնենք, վերջի վերջո այդ քինին պիտի սպարի, վերջի վերջո այդ քինին իր ավարդը պիտի ունենա, և պիտի խուճապի մատնվինք ասելու համար, քինի չգա, հիմա ինչ հրամցնենք։ Եվ ահա վասիք սիրելիներ, Քրիստոս պատրաստ է մեզի տալու ուրիշ քինիմը։ Քրիստոս պատրաստ է մեզի տալու երթնային այն քինին, երթնային այն ուրախությունն ու զվարճությունը, որ մարդկային ցերքով, մարդկային միտքով պատրաստված և հրամցված չէ, այլ աստվածայինն է։ Այսօր ալ կփորձենք շատ մտեսակի քինիներ օգտագործել, բայց ինչպիսի քինի է, որ օգտագործենք, թող որ օգտագործենք Քրիստոսի տված քինին, եթե չունինք, խնդրենք իր մեջ, որ մեզի դա այդ քինին։